Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում Նոյան Տապանն է։ Եվ մեր զրուցակիցն այսօր ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքական գիտությունների դոկտոր, պարոն Հրաչի Արզումանյանը, բայց պարոն Արզումանյան, ես շատ շնորհակալ եմ, որ այժմ մեզ հետ եք։ Առաջին հարցս վերաբերում է իհարկե 3 գումարած 3-ի առնչվելու է այս հարցը, բայց մենք իմացանք, որ 3 Լավրովը և Բայրամովը Ադրբեջանի և Ռուսաստանի արտգործնախարարները հեռախոսազրույց են էլի ունեցել, էլի հայկական հարցեր են քննարկել, 3 ու 3-ի արդյունքներն են քննարկել, գիտենք, որ Թեհրանում այդ հանդիպումից առաջ ևս մեկ հեռախոսազրույց է եղել Բայրամով, Լավրով, մենք չգիտենք ինչու Բայրամով Միրզոյան հեռախոսազրույցների մասին չի հաղորդվում, չեն խոսում իրանք իրար հետ, ինչու են Ադրբեջանը և Ռուսաստանը քննարկում Հայաստանի հետ կապված հարցերը առանց Հայաստանի, և ընդհանրապես կանդրադառնանք նաև 3 գումարած 3-ին, ինչու մենք չհրաժարվեցինք, ինչու հնարավոր համարեց Վրաստանը հրաժարվել, ինչու մենք չհրաժարվեցինք, և մենք ինչ ունեցանք արդյունքում։ Չեմ հասկանալու հարցը, ճիշտ հասարակներից եք, որովհետև բնական է, 2 դաշնակիցներ իրար հետ փոխհարաբերությունների մեջ խոսում են, պայմանավորում են ապագա քայլերի համար։ Ռուսաստան-Ադրբեջանը ռազմական, ռազմավարական դաշնակիցներ են, և Բայրամովը խոսում է Լավրովի հետ, պայմանավորում են հաջորդ քայլերի համար, ում դեմ թշնամու դեմ թշնամին Հայաստանն է։ Հաջորդ քայլերի մասին են խոսում, անցած ճանապարհի մասին են խոսում, վերլուծությունները գնում, 2 դաշնակիցների սինխրոնիզացված աշխատանք է, ում դեմ են աշխատում, նորից են կրկնում, այո, թշնամին նշանակված է Հայաստանը։ Եվ դա արդեն 2020 թվականի պարզ երևում է, դրա համար ինձ համար անհասկանալի է, ինչու հայկական հասարակությանը պիտի ինչ-որ զարմանա կամ փորձի ինչ-որ ուրիշ բան տեսնել։ Արձանագրում ենք։ Արձանագրում ենք, հա, ուղղակի այստեղ պետք է արձանագրել, որ ռուս-թուրքական դաշինքը աշխատում է, և Ադրբեջանի հետ, Լավրովը, Էրդողանի հետ, Պուտինը աշխատում են Հայաստանի նկատմամբ, ոչ մի բան չի փոխվել, չի փոխվելու։ Դրա համար մենք ուղղակի պետք է մտածենք, ինչի մասին են կարող խոսածել, որովհետև այն հույսերը, որը հայկական կողմը կապում էր 3 գումարած 3 խաղաղության հետ և այլ և այլ, իրականության հետ կապ չունեն, ցավոք սրտի, և միշտ ասել եմ, դուք գիտեք, մենք մասին միշտ խոսել ենք, որ Հայաստանը շարունակում է գտնվել պատերազմական վիճակում, ուղղակի հիմա հարցը առաջված հված, արդյոք կհասնեք լայնածավալ ռազմական գործողությունների Սյունիքի, արդեն Սյունիքում, թե չէ, արդյոք Հայաստանին կհաջողվի ունենալ, պահպանել այն անվտանգային երաշխիքները, որը իրան պատրաստ են դալ միջազգային կենտրոնները, ուժային կենտրոնները, թե այդ երաշխիքները չեն աշխատելու։ Մենք պիտի շատ պրագմատիկ և պրակտիկ սառը սրտով, սառը ուղեղով դրա մասին մտածենք, որտեղ իմոցիաների համար ոչ ուժ ունենք, ոչ իրավունք ունենք։ Դրա համար, այո, ամեն ինչ տարածաշրջանում ցավոք սրտի դեր զարգանում է ռուս-թուրքական դաշանքի ներքո, Իրանն է դրել ինչ-որ կարմիր գծեր, որը իրանց մի քիչ խոչընդոտում են, Միացյալ Նահանգները և Ֆրանսիան են սկսել իրանց աշխատանքը և մտնում են տարածաշրջան, բայց մինչև իրանք մտնեն, մինչև իրանք տեղավորվեն տարածաշրջանում, Հայաստանում, մենք պետք է դիմանանք և պետք է պատրաստ լինենք անսպասելի զարգացումներին։ Բարի, այդ հեռախոսազրույցի մասին պաշտոնական հաղորդագրության մեջ այսպիսի մի դրվակ կար, ընդգծվել է, չի ասվում, ով է ընդգծել, Լավրովը, թե Բայրամովը, ընդգծվել է, որ Ադրբեջանի Հայաստանի միջև կայուն խաղաղություն հաստատելու իրական հնարավորություններ կան, նշվել է տարածաշրջանում ստեղծված պատմական հնարավորությունը, բայց չթողնելու կարևորությունը։ Այդ ինչ պատմական հնարավորության մասին է խոսքը, ինչ են ստիպում Հայաստանին անել, դա ինչ հնարավորության մասին է խոսքը։ Երբ Ռուսաստանը և Թուրքիան խոսում են խաղաղության մասին, կայուն խաղաղության մասին, պատմական շանսի մասին, դա նշանակում է, դու պիտի պատրաստես պատերազմ։ Ռուսաստանի դիվանագիտական լեզվով, երբ խոսում են խաղաղության մասին, դա պիտի ուղղակի պատրաստ լինես պատերազմի։ Դա պատմական հնարավորություն է ռուս-թուրքական դաշնքի համար, որովհետև ինչքան ժամանակը գնա, այնքան դժվարա լինելու, սկսեն ման լայմածավալ ռազմական գործողություններ։ Դրա համար իրանց համար իրոք կարող է դա պատմական հնարավորություն է վերջ դնել հայկական հարցում և վերջակետնել մեծ եղերնի, որը սկսել է
19 դարի վերջում եւ 21 դարի սկզբում իրանք պատրաստ են վերջացնել։ Ուղղակի հայ ժողովուրդը Հայաստանը պատրաստ է նման լուծման, թե չէ, մենք այդ հարցը պետք է դնենք եւ պատրաստվենք մեր լուծումը տալ այդ հարցերին։ Ռուս-թուրքական դաշինքը աշխատել է եւ շարունակում է աշխատել տարածաշրջանում ռազմական գործոնով, ռազմական գործիքով եւ չի փոխում իր ոճը։ Ռուսաստանն եւ Թուրքիան միշտ իրենց քայլերը քաղաքական ոլորտում, տարածաշրջանային, աշխարհաքաղաքական միշտ ձևավորում են եւ աջակցում են ռազմական գործողություններով, ռազմական գործիքով։ Մենք դրան ուղղակի պետք է պատրաստ լինենք։ Մեզ համար արդեն մենք այդ տեսել ենք 2020 թվականին, 21 թվականին, 22 թվականին, 23 թվականին։ Դրա համար նոր բան չկա։ Նույն հայտարարություններն են, նույն քաղաքականությունն է, նույն նպատակներն են։ Ոչ շատնել հայկական պետականությունը։ Հիմա մի քայլ առաջ են դրել, 3 ու 3 հարթակն են այսպես օգտագործում երևի բանակցությունների համար, եւ դուք համարում եք ձեր Facebook-յան ձեր էջում գրել եք, որ հանդիպման ավարտին մասնակիցների ընդունած հայտարարությունը դա Հայաստանի հայ դիվանագիտության տապալումն էր։ Ինչու եք այդպես համարում։ Որովհետեւ Հայաստանը նստել է մի սեղանի ուժային կենտրոնների եւ Ադրբեջանի հետ, որոնք կազմակերպել են ագրեսիա կոդեմ։ Այդ ագրեսիայի հետևանքով դու կորցրել ես Արցախը, Արցախը ընկել է, դու ունես ցեղասպանություն, որ այդ Ռուսաստանը, Թուրքիան գործել են Արցախում։ Եվ դու այդ հարցերը չես բարձրացնում, իրանց հետ նստում ես մի սեղանի շուրջ։ Ես սկսում ես բանակցել խաղաղության մասին, տարածքային ամբողջականության մասին եւ մնացած խոսքերը, որ ասում են ուժային կենտրոններ, որը մի ամիս առաջ մինչեւ այդ տապալել են այդ բոլոր խոսքերը եւ այլ եւ այլ, իմ կարծիքով դա մեծ սխալ է։ Երկրորդը, երբ դու խոսում ես այնտեղ 9-րդ կետը, խոսում ես Պաղեստինայի ժողովրդի իրավունքի մասին, խաղաղություն եւ այլ, ու խոսում ես մարդիկ, որը կազմակերպել են Արցախի հայության ոչչացումը Արցախում, եւ դու այդ հարցերը չես բարձրացնում, ինձ համար հարց է առաջանում, ինչու ես գնացել այնտեղ։ Առաջինը պետք չգնացած էր մեզ, որտեւ 3+3 ֆորմատը մի հատ նպատակ ունի, որը ձևավորվում է օրից դրա մասին խոսվել է, արևմուտքին չթողնել մտնել հարավային Կովկաս։ Ռուսաստանը, Իրանը եւ որպես փոքր եղբայր Իրանը հրավերել են այդ նպատակի հասնելու համար, որ տարածաշրջանային պրոցեսները, այդ 3 ավտորիտար ուժային կենտրոնները պիտի լուծեն արևմուտքին։ Հայաստանին այդտեղ բան չեն անելու, որովհետև եթե այդ ճանապարհի վրա դու համաձայնում ես, դա նշանակում է, դու պիտի հասնես պետական ինքնաիշխանությունը։ Հայաստանը չպիտի գնացած լինի նման ֆորմատի մասնակցելու, ոնց Վրաստանը չգնաց, որովհետև այնտեղ նստած է Ռուսաստանը, Ռուսաստանի հետ Վրաստանը չի ուզում խոսած լինի, բան չունի խոսելու, մինչև ագրեսիան չի վերջացել։ Քո մոտ ագրեսիան տեղի է ունեցել, դու կորցրես Արցախը, դու այսօր ես դեր տեղավորում Արցախի հայությունը, Հայաստանը, ունես հազար ու մի խնդրեմ դրա հետ կապված։ Ողջ աշխարհը ճանաչել է այդ խնդրեմը։ Ինչու ես դու գնում Ցեգերան։ Ինձ համար անհասկանալի է։ Եթե գնում, ինչո՞ւ կարող ենք բացատրել։ Ես չեմ կարողանում բացատրել, ինձ համար դա տապալում է։ Ինչ որ օգուտ ակնկալել չստանալը լավ, ասենք թե ակնկալում էին, չստացան, իսկ ակնկալում էին ինչ որ։ Չէ, ես չեմ տեսնում որևէ օգուտ, այստեղ ուղղակի կար երևի սպառնալիքներ Պուտինի կողմից Հայաստանին, որի Հայաստանը համաձայնվել է։ Ես տեսնում եմ թողություն Հայաստանի կողմին, եւ Հայաստանը գնաց, ոչ պիտի գնացած լինի։ Դու ունես ուրիշ հարթակներ, արևմուտքի հարթակներ, որտեղ դու կարող ես պաշտպանել քո շահերը, այդ հնարավորություն այնտեղ կա։ Դու ունես արդեն Եվրոպարլամենտի ռեզոլյուցիան, որտեղ էթնիկ զտումների եւ կա տեղի ունեցած ցեղասպանության մասին արդեն ռեզոլյուցիայում գրված է, այսպես քաղաքական գնահատականները տված են, որտեղ դու կարող ես պաշտպանել Արցախի հայության շահերը եւ Հայաստանի շահերը։ Ինչու ես հետո Բրյուսելից հետո, Գրանադայից հետո գնում Թեգերան։ Մանավանդ այսօր, երբ Թեգերանի դեմ կազմակերպվում է եւ մեծ process-ներ են գնում Միրզավոր Արևելքում, Իրանը նշանակված է որպես հաջորդ
թշնամի, խոսում են թշնամական խումբի մասին, Ռուսաստան, Թուրքիա, Իրան, որը այդ գործողությունները կազմակերպում են, եւ այլ եւ այլ, Իրանը նշանակվում է արևմուտքի կողմից որպես հիմնական թշնամի, որ այդ աշխատանքները, այդ գործողությունները, ասենք, մերձավոր արևելքում կատարում է հիմա։ Այդ օրում ինչու ես դու գնում Թեգերան եւ գնում ես Թեգերան խոսես ոչ թե հայ իրանական հարաբերություններին, բայց ինչ որ անհասկանալի ֆորմատների, որը ի ցնե եղել են մեռած։ То есть եւ 3 գումարած 3 եւ հապկը մեռած ֆորմատներ են։ Այդտեղ հայկական լուծումներ չկան, հասկանում եք։ Այո, ոնց որ նույնը չլինի երկուսն էլ, այնտեղ էլ մենք մեր կողքին կանգնող չունենք հապկը։ Այնտեղ եւ ինքնին։ Այստեղ միայն Իրանն է, որը չգիտես թե Իրանը ունի շահերը, գայան է, Իրանը ունի շահերը, ելնելով իր շահերից քայլեր անում։ Հայաստան այդտեղ բան չունենալու, ոչ հապկում, ոչ 3 գումարած 3-ում։ Հասկանում ես, երկուսն էլ մեռած են, ոչ հապկում կարող է ինչ-որ որևէ գործողություններ տեղի ունենան, ոչ 3 գումարած 3-ը կհասնի ինչ-որ գործողությունների կամ վտանգի եւ այլ։ Ինչու՞ է ճնշումների Հայաստանը։ Ճնշումի հաշվը, դու գնում ես այնտեղ, ես ստանում ես դիվանագիտական եւ քաղաքական ճնշում։ Ու ինչ պիտի մտածենք, ասեք, քո արևմտյան ուժային կենտրոնները, հայո, իրանք ասել են, որ մենք հասկանում ենք Հայաստանի ցանր վիճակում է, դրա համար գնացել է, բացատրել են, բայց նստված կկմնա, որ Հայաստանը ի վերջո ընտրություն չի անում, Հայաստանը պատրաստ չի հետ քաշվի Ռուսաստանից, Հայաստանը պատրաստ չի կտրուկ փոփոխությունների, Հայաստանի հետ պիտի աշխատես, որ այդ կտրուկ փոփոխությունները տեղի ունենան, Նիկոլ Փաշինյանը որոշում չի ընդունում, որ ինքը ի վերջո կտրվում է Եվրասիական հարթակից և կտրվում է Ռուսաստանից։ Եվ այդ հնարավորությունները, պատուհանների հնարավորությունների պատուհանը, որ մենք ունենք այդ որոշումը ներուտանել, շատ շուտ փակվում են, որովհետև մեծ-մեծ պրոցեսներ են գնում։ Մերձավոր Արևելքում արդեն խոսում են հավանականության մասին, տարածաշրջանային պատերազմի, համաշխարհային պատերազմի, չի կարելի այդքան։ Եվ Հայաստանի կիսաքայլերը, երևի ավելի վտանգավոր են, քան կտրուկքայլերը։ Կիսաքայլերը, Էյզենհաուերի խոսքերն է, ինչքան հիշում եմ, ասում են Էյզենհաուերն ասել, որ աշխարհակաղակական ասպարեզում կիսաքայլերը եւ քայլերը նույն քաշ ունեն, նույն հետևանքներ ունեն։ Դու ստանում ես այն հարվածները, անելով կես քայլ, որը դու ստանալու ես, եթե անես ողջ քայլը, հա, դրա համար դու այն բացասական հետևանքները, որ անում ես այս քայլով ստանում ես, բայց չանելով ամբողջ քայլը, չես ստանում այն հնարավորությունները, որը դու կարող ես ստանաս, եթե անես այդ քայլերը։ Դու ստացվում է պարադոքսալ ինչ-որ վիճակ, դու քեզ քայլերով ստանում ես բոլոր բացասական հետևանքները, եւ չես ստանում հնարավորություն ստանալ ինչ-որ ավելի լավ նպատակներ քեզ համար հասնելու։ Հրաշալի նկարագրում է մեր այսօրվա իրավիճակը։ Այս իրավիճակը, այդ իրավիճակը պետք է վերջացնել, որովհետեւ 2020 թվականին Հայաստանը պիտի երկրորդ Արցախյան կամպանիայից հետո 2020 թվականին մենք պիտի դուրս եկած ենք այդ բոլոր ֆորմատներից, եւ դուրս չեք եկել 3 տարվա ընթացքում, մենք կորցրել ենք նաեւ արդեն Արցախը այդ ճանապարհի վրա, կորցրել ենք Սյունիքի եւ Հայաստանի Սևանի կողքերին ռազմավարական նշանակություն ունեցող բարձունքներ, դու կորցնում ես այդ ճանապարհի վրա, դու պիտի անես ընտրություն, մինչև այդ ընտրությունը չես անում, Հայաստանի քաղաքականությունը եւ դիվանագիտությունը լինել են խոսելի եւ կբերեն աղետին ուղղակի։ Համենայն դեպս Լավրովը, չգիտեմ, ես չէի ուզենա կանխավ հարցիս մեջ դնել, վախեցնում է, թե ինչ է անում այս հայտարարությամբ, այս 3-ից հետո Լավրովը ասում է հետևյալը. Ռուսաստանը դեմ չէ Եվրամիությունում Երևանի եւ Բաքվի շփումներին, թող բախտը փորձեն Բրյուսելում, բայց բոլորը գիտեն, որ սահմանազատման համար անհրաժեշտ ամեն ինչ, այդ թվում քարտեզները, միայն Ռուսաստանի դաշնությունում են։ Եվ Ռուսաստանը եւ Թուրքիան աշխատում են միայն ու միայն սպառնալիքներով Հայաստանի նկատմամբ։ Այստեղ որևէ նոր բան չկա։ Նոր բանը այն է, որ Ռուսաստանը թուլանում է։ Ռուսաստանը չկարողանալով ուկրաինական պատերազմում հասնել ինչ-որ հաջողությունների կամ պարիցետի կանգնեցնել կամ պատերազմը, խցաբը թուլանում է։
Եթե ցուլանալով հասկանալով որ ինքը կորցնում է իր դիրքերը հարավային Կովկասում մտնում է չակետների միստերիկայի մեջ այն քայլերը այն հայտարարությունները որ ամեն Ռուսաստանը դա հիստերիկայի սիմպտոմներ են ընկած բայց հոգորտում է քարտեզներով քարտեզները ոչ մեկին չեն հետարկում քարտեզները դելիմիտացիան եւ նասած process-ները կարող են գնալ ուրիշ քարտեզներով ով է հասել որ պետք է լինի Ռուսաստանի քարտեզները ով է հնարել Այդ բոլոր հարցերը կարելի է շոշափել եւ պետք է դրա մասին խոսել, բայց Ռուսաստանը իրավունք չունի նման քարտեզներ տալ չակետներում ներեցեք, որովհետեւ քարտեզները եւ դելիմիտացիայի process-ի նայողը պետք է լինի նեյտրալ երկիր։ То есть нейтрал ուժային կենտրոնն է սովորաբար կազմակերպում դելիմիտացիայի process-ը։ Չի կարող, բայց Ռուսաստանը հատուկ հստակ հասկանալի է, որ կանգնած է Ադրբեջանի կողմին, որ Ադրբեջանի դաշնակիցն է։ Ռուսաստանը ունի իր մոտեցումները, իր շահերը այդ process-ի մեջ։ Դրա համար Ռուսաստանը ի սկզբանե իրավունք չունի ընդունվել որպես մի երկիր ուժային կենտրոն, որը նման process-ները կազմակերպում է։ Այդ անհետություն է ի սկզբանե։ Ինչ համառ անհասկանալի է ինչու հայկական կողմը շարունակում այդ խաղերի մեջ մնալ։ Ինչու հանգիստ չի ասում որ ներեցեք Ռուսաստան դու չես կարողանես, Եվրոպան ասել է որ ինքը պատրաստ է վերցնել իրան վրա, իմ կարծիքով Հայաստանի կարծիքով դելիմիտացիայի process-ները, սահմանի process-ները պիտի լուծվի ոչ թե Ռուսաստանը, որը միջամտած է տարածաշրջանային process-ների մեջ, բայց պիտի լինի նեյտրալ երկրները Եվրոպայից։ Դրա համար այդտեղ նորից կանգնած է հայկական դիվանագիտության եւ քաղաքականության պարադոքսալ անհասկանալի վարքի, որտեղ իրանք մտնում են եւ մնում են ռուս-թուրքական հարաբերությունների եւ տրամաբանության մեջ։ Բայց մեզ համար արդեն հասկանալի է 3 տարի է անցել, որ այդ տրամաբանության մեջ Հայաստանը ոչնչացվում է։ Պետք է դուրս գալ այդ տրամաբանությունից, պետք է դուրս գալ այդ խաղից։ Մինչև դուրս չգաս այդ խաղից, դու չես ստանալու հնարավորություններ, գտնես քո տեղը եւ ուրիշ մոտեցումներ։ Այդ առաջին ալիքով Ռուսաստանի հերարձակված հայտնի հերոստաբան բասանքի ընթացքում, որին դիտեպ մասնակցեց նաեւ Հայաստանի քաղաքացին, ասվեց, որ Հայաստանը գոնե այսօր չի կարողանա դուրս գալ հապկից։ Կարծես ի պատասխան այն ամենի, ինչ որ դուք հիմա ասում եք։ Ասում են, չի կարող դուրս գալ հապկից։ Ունենք 4 հենակետ՝ Գյումրի, Արտաշատ, Արմավիր, Մեղրի, Մեղրիում։ Բացի այդ, այնտեղ ունենք 4000 սահմանապահ, բացի հիմնական հենակետից կա հայտնի պոլիգոն, մարզադաշտ։ Հարց, ինչով է սա օգուտ։ Ուրեմն Գյումրի, Արտաշատ, Արմավիր, Մեղրի, գումարած 4000 սահմանապահ, 4 գումարած պոլիգոն, մենք ունենք, ասում եմ, մենք պահում ենք այդ ամեն ինչը։ Դուք չեք էլ կարող ոչ միտեղ դուրս գալ։ Ինչով է դա օգուտ Հայաստանին, իսկ ինչով է վտանգավոր։ Այո, այդ զորքերը, այդ բազաները պահպանում են ռուսական ռազմական եւ աշխարհակաղակական շահերը Հայաստանում, ոչ հայկական շահերը։ Այդտեղ հայկական Հայաստանի ազգային շահեր չկան։ Բայց 2020 թվականից սկսած մենք տեսել ենք, որ ռուսական ռազմական ներկայացությունը վերում է Հայաստանի պարտության։ 2020 թվականին պարտեցիք, 2021, 22, 23 թվականին մենք կործրեցինք դիրքեր, որտեղ կանգնած են ռուսական ռազմական ներկայացությունը։ 2023 թվականին մենք կործրեցինք արդեն Արցախը։ Եվ ողջ աշխարհին օնլայն ռեժիմով երևում էր ոնց է աշխատում Ռուսաստանը, ոնց են բլոկադան կազմակերպել Ադրբեջանի Ռուսաստանի հետ, 9 ամիս ոնց են Արցախը պահել բլոկադայի մեջ։ Հիմա խոսում են Պալեստինայի Լենինգրադի բլոկադայի մասին, այնտեղ երկյուրիսովային չեմ ուզում խոսած, 9 ամիս պատերազմ է գնում։ Մենք փորձում ենք հիմա ընդունված է, որ որպես պատերազմի այն սեպտեմբերն են նկարագրում 2023 թվականին, մոռանալով, որ բլոկադան դա պատերազմի մեթոդներից մեկն է եւ Արցախում երրորդ ռազմական կամպանիան սկսել է դեկտեմբերում եւ բլոկադայի մեջ է մտել Արցախը եւ 9 տարվա պատերազմի հետևանքով մենք ի վերջո կորցել ենք Արցախը եւ դա կազմակերպել է Ռուսաստանը եւ Թուրքիան ռուսական ռազմական ներկայությունն է մասնակցել այդ ռազմական աշխատանքի, այդ աշխատանքի, այդ պատերազմի մեջ Ադրբեջանի կողմից։ Եվ այն 4000 ուժը, որը մասին խոսում է Ռուսաստանը, դա ոչ թե Հայաստանի օգուտ, բայց Հայաստանի դեմ է աշխատել նորից։ Մենք Սյունիքում, եթե սկսենք լայնածավալ ռազմական գործողությունները, կունենանք նույն վիճակը եւ նույն հետևանքները։ Ռուսաստանի զորքերը կխփեն հայկական զորքերի մեջքին, Հայաստանի մեջքին կխփեն։ Մենք պիտի դրան պատրաստ լինենք։ Եվ մենք պատերազմի մեջ ենք ներելու երկու ճակատում՝ իդեմ
Ադրբեջանի զորքերին եւ ի դեմ Ռուսաստանի զորքերին, որը խփելու են։ Դա համար դու այսօր որպես պետություն պիտի մտածես ոնց ես հանում Խաչյաբը Սյունիքից պիտի հանես Ռուսաստանի ռադիկալ ռազմական ներկայացում։ Ոնց ես հանում։ Այդ քաղաքական խնդրեմ է, Գայանե, դա ռազմական խնդրեմ չի, դա լոգիստիկա է խնդրեմ։ Դե տեսնում ենք, որ քաղաքականը չեն կարողանում։ Նիկոլ Փաշինյանը չի ուզում։ Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ինքը պատրաստ չի ռազմավարական վեկտորը փոխել, վերջակետ։ Մինչև Նիկոլ Փաշինյանը չփոխի իր դիրքորոշումը, մենք հնարավորություն չունենք սահմանադրական դաշտում այդ փոփոխությունները անել։ Ցավոք սրտի 2015 թվականի սահմանադրությունը Սերժ Սարգսյանի անկեն ոչ անկայն բալասավորած է, բալասավորված չէ, որ ողջ իշխանությունը փաստորեն կայացած է եւ գումարված է մի մարդու ձեռքում, վարչապետի ձեռքում։ Եվ դու հնարավորություն չունես լեգալ մեթոդներով փոխես իր անկարծիքը։ Չունես ճնշելու հնարավորություն սահմանադրական դաշտում, դե դա խնդրեմ ամեծ։ Մինչև Նիկոլ Փաշինյանը չփոխի իր կարծիքը, իր քաղաքականությունը, մենք պիտի մտածենք ոնց է քիչացնելու մեր կորուստները։ Ոչ թե հաջողությունները, բայց ոնց է կանոն, որ կորուստները քիչ լինեն։ 2023 թվականը մենք կորցրել ենք Արցախը։ Ես պատրաստ չեմ նաև կորցնել Սյունիքը, որտեղ Արցախը, եթե դա հայ ժողովրդի վահանն էր ռազմական ոլորտում, պահում էր Հայաստանը այդ հարվածներից, հիմա այդ վահանը չկա, բայց Սյունիքը դա ողնաշարն է պետականության։ Եթե կորցնում ես Սյունիքը, դու կորցնում ես պետական ինքնաիշխանությունը, իսկ Ռուսաստանը ու Թուրքիան մտադիր են դրա հասնել։ Ինչպես ենք պաշտպանում Սյունիքը։ Միայն ռազմական քո բանակի պատրաստության, քո ռազմական ուժերը պիտի պատրաստեն այդ խնդիրը լուծել եւ փորձել գտնել դաշնակիցները, ոչ թե դաշնակիցներ, բայց համախոհներ, դաշնակիցներ չես հասցնում։ Արևմուտքի ուժային կենտրոնները պատրաստ են քեզ օգնել։ Ֆրանսիայից սկսած այդ փոքր կիսաքայլը, երբ այնտեղից հակահոթային տեխնիկա է գալիս Հայաստան, դա փոքր քայլերից մեկն է, այդ ճանապարհը պիտի շարունակես։ Ուրիշ ելք չկա։ Հավատալ կամ վստահել Ռուսաստանի խոսքերին, Թուրքիայի խոսքերին, իմ կարծիքով դա մենք արդեն իրավունք ունենք։ Զենք են տրամադրում, այո, բայց արդյոք զենքի տրամադրումով մենք զենքով համալրվելով ինչ որ տեսակներով մենք կարող ենք համարել, որ մենք պատրաստ ենք։ Չէ, իհարկե գնան։ Որտեղ է հակաօթաջային հնարավորությունները, որ դու վերում ես, չենք մոռանում, որ Հայաստանի հակաօթային համակարգը Ռուսաստանի հետ ընդհանուր համակարգի մեջ է։ Մինչև դու Ռուսաստանի հետ ընդհանուր համակարգի մեջ ես, ինձ համար բավականին դժվար է պատկերացնել, ոնց ես դու այդ աշխատացնել երկու համակարգ։ Դու փաստորեն պիտի կառուցես զուգահեռ ուրիշ համակարգ, բայց այդ սինխրոնիզացիան չէ ճունես, դա շատ վտանգավոր է։ Անհասկանալի է զուտ ռազմական ոլորտում ոնց է հայկական կողմը պատրաստում լուծել այդ խնդրեմը, որովհետև դա մեծ խնդրեմ է։ Մինչև դու դուրս չգաս Ռուսաստանից այդ ընդհանուր համակարգից, հակաօթային համակարգից, դժվար է պատկերացնել։ Հասկանալի է, որ լոկալ համակարգերը, լոկալ սպառազինությունը կարող է օգտագործել իզոլացված, այդ հնարավորությունները կան։ Բայց նման լուծումները ուկրաինական պատերազմը ցույց է տալիս, արդյունավետ են, եթե դու համակարգում ես դա աշխատացնում, իսկ համակարգը քո մոտ ռուսական է։ Դու պետք է Ռուսաստանի ռազմական համակարգերից դուրս գաս, որ կարողանա ստանաս հնարավորություն կառուցել հայկական։ Դրա համար տարիներ են պահանջվում։ Տարիներ են պահանջվում, բայց սկսում է առաջին քայլից, որ դու հասկանում ես, որ պետք է դուրս գաս եւ դուրս ես գալիս։ Ինչքան հետաձգես, այնքան ռեալ ռեֆորմները հայկական բանակում դու հետաձգելու ես։ Դե տեսնում ես, մի հատ քայլ ես անում, մի հատ գլուխը շրջում ես, անմիջապես քեզ սպառնում են։ Որտեղ հասկանում ես, ճանապարհի վրա դու ստանում ես անկախություն Ռուսաստանից և քեզ վրա միանգամից հարձակվում են։ Բայց հարց, գոնե այդ քայլը, որ մենք ասում ենք, գլուխը թեքում են, գոնե այդ քայլը անում ենք, ոտքի տեղը պնդացնում ենք, թե պարզապես ոտքը տանում ենք, մեզ վախացնում են, մենք հետ ենք քաշվում։ Ես չեմ տեսնում ճիշտ ասած քայլեր։ Ես տեսնում եմ խոսքեր, հայտարարություններ, բայց կոնկրետ ռեալ քայլեր, որը կարող են ինձ ասել, որ դու գնում ես այդ ճանապարհով, հորոմի ստատուսի մի փոքր կիսա քայլեր, որը արվեց, մնացած քայլերը չեն արվել։ Տեխնիկան Ֆրանսիայից պարազինություն, որ պիտի հասնի, երեմի տարում կհասնի, ավելի շուտ չի լինելու։ Ես ուրիշ քայլեր Նիկոլ Փաշինյանի կողմից, որը ինձ ցույց թույլ կտան ասել, որ այո, ես տեսնում եմ քայլեր, որ Հայաստանը դուրս է գալիս, հետ է գալիս Ռուսաստանից, ես չեմ տեսնում։
Գնայեք, որ այս հարցը տալիս եմ, իհարկե ես չեմ կարող ասել, ինչ է մտածում Նիկոլ Փաշինյանը, դուք ինչ եք կարծում, բայց այնուամենայնիվ բոլորս էլ այդ հարցը մենք ինքներս մեզ տալիս ենք, եւ գներեք ես այդ հարցը ձեզ տամ։ Ես պատասխանում եմ։ Ինչ եք դուք հասկանում։ Չեմ պատասխանում։ Ինչպես է մտածում այս խնդիրների լուծումը, ինչպես է պատկերացնում Փաշինյանը, միայն այնքանով, ինչքանով մենք տեսնում ենք։ Շատ դժվար է գայան, որովհետև եթե ուզում ես կանխատեսել ինչ-որ քաղաքական գործիչի կամ երկրի քայլերը, դու պետք է կարողանաս այդ երկրի կամ այդ գործիչի ինչ-որ մոդել կառուցես քո մոտ, որ ինչ-որ ձևով բացատրում է իր անվարքը եւ հնարավորությունը տալիս պրոգնոզներ անել։ Դրա համար ես կարող եմ պատկերացնում եմ, ոնց է մտածում Ալիևը մոտ օրապես, ինչ կարելի է սպասել Ադրբեջանից, Թուրքիայից, Ռուսաստանից, Արևմուտքից, բայց ես չեմ կարողանում կառուցել ինչ-որ մի մոդել, որը կբացատրի Նիկոլ Փաշինյանի քայլերը կամ Հայաստանի վարկը։ Չի ստացում։ Որովհետև Հայաստանի և Նիկոլ Փաշինյանի քայլերը պարադոքսալ են, հակասացումնան մեր մեջ են, որը չեն տեղավորում ինչ-որ մոդելի մեջ։ Գնում է Գրանադա, հետո Թեհրան է գնում։ Հետո գնում Թեհրան, գնում է Գրանադա, գնում է Բրյուսել, հետո գալիս է գնում է Մոսկվա, հետո գնում է Մոսկվա, հետո գալիս է Գրանադայից, հետո գալիս է, ասում է, որ չէ, ես կուրսը չեմ փոխելու։ Դրա համար ես չեմ կարողանում այդ հարցին պատասխանեմ։ Շարունակվում է այսօր Արցախի հայության, ասեք, նպաստների խնդիրը, որը հիմա բարձրանում է, հասունանում է, որովհետև դեֆակտո մենք բոլորս գիտենք, երևի բոլորը գիտենք, որ ասեք այդ նպաստների հարցը վաղուց լուծված է, եւ այդ բյուջետը տրամադրում է Հայաստանը, Հանրապետությունը տրամադրում է Արցախին, որ Արցախում այդ նպաստները բաժանվեն պենսիաները եւ մնացածը։ Դա բոլորը գալիս է Հայաստանի բյուջետից, այդ գումարները արդեն նախատեսված էին, եւ ասենք սոցիալական քարտերի համարը եւ Հայաստանում եւ Արցախում նույն դաշն է, նույն տվյալներն է, նույն դատաներն է եւ այլ։ Այստեղ բյուրոկրատիկ պրոբլեմ չկա, ուղղակի քո բյուրոկրատիայի մեջ պիտի ասենք սոցիալական նախարարությունը Արցախի մեջ տեղից հանես այդ ուղղակը, որը քաղաքական ուղղակ է եղել, եւ Հայաստանի բյուջետի, որտեղ ամեն ինչ պատրաստ է, ուղղակի այդ վճարումները սկսես տալ ժողովրդին։ Կորցած երկիրը, աշխարհը, տները կորցած 100,000 հայ, դու իրանց կտրում ես այդ նպաստներից, ստեղծելով լարված վիճակ Հայաստանի Հանրապետության ներքո արդեն։ Ինչու ես որպես քաղաքական գործիչ, պետական գործիչ գնում դրան։ Դա պարադոքսալ է, չէ՞, անհասկանալի է, չէ՞։ Մարդիկ կորցած ամեն ինչ, դու հնարավորություն ունես, քո համակարգը պետական կառուցված է այնպես, որ այդ նպաստները այդպես աշխատում են 10-20 տարիների ընթացքում, պրոբլեմ չկա։ Գալիս են ֆինանսական նախարարության Հայաստանից գնում է Արցախ, այնտեղից կոպի պաստ են անում եւ բախշում են, համակարգերը նույնն են, տվյալները նույնն են, դաշտը նույնն է, ոչ մի բան չի փոխում, ուղղակի այդ խողակը հանի, այդ մարդկանց այստեղ այդ գումարը դու չես տալ, չգիտեմ։ Ավելի խառնաշփոթ է։ Այս խառնաշփոթ վիճակում, տարածաշրջանում, լայնածավալ ռազմական գործողությունների սպասման, Սյունիքում, Միրջավոր արևելքում սկսված պատերազմում եւ այլ, դու գնում ես այդ քայլին, ինչի ես ուզում հասցնես։ Մի տրամաբանություն պետք է կարողանաս գտնես դրա մեջ, ես չեմ գտնում։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչի ուզում Նիկոլ Փաշինյանը։ Իրան քայլերը պարադոքսալ են եւ քանդում են Իրան իշխանությունը նաեւ։ Ինձ համար անհասկանալի է, դրա համար ես չեմ կարողանում պատասխան տամ։ Մի վտանգավոր փաստի մասին էլ կուզենայի ձեզ հետ խոսել։ 2 օր առաջ Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչը Բաքվում հանդիպում է անցկացրել Արևմտյան Ադրբեջանի համայն կոչվող կազմակերպության ներկայացուցիչների հետ։ Փաստորեն Եվրոպայի խորհուրդը ընդունում է Ադրբեջանի այդ անվանումը կրող կազմակերպության։ Հայաստանը լռում է, որևէ խնդիր չենք տեսնում այստեղ։ Ես միշտ այդ խնդրի մասին խոսում եմ ձեզ հետ, մի քանի անգամ խոսել եք, որ Հայաստան Ադրբեջանի նպատակն է ոչնչացնել հայկական պետականությունը։ Հայաստանը չպիտի դիլնի, պիտի դիլնի Արևմտյան Ադրբեջան։ Իրանք հարաբարակորեն պարզ երեսիտ ասում են դրա մասին։ Բայց եթե միջազգային կառույցի ներկայացուցիչն է ընդունում։ Ու ինքը ընդունում է, հա, կընդունի։ Որտե՞ղ ինչու ձեն չի հանում։ Չգիտեմ։ Ես չգիտեմ, ինչու Հայաստանը լռում է, որտեղ Հայաստանում ողջ իշխանությունը եւ ողջ քաղաքականությունը մի մարդու ձեռքում է, դրա մասին խոսել եք, դա Նիկոլ Փաշինյանն է։
դրամաչի պետք է ասել Հայաստան ինչու լրում է ցավոք սրտի, պիրասի ասենք ինչու լրում է Նիկոլ Փաշինյանը, որտեղ նորից եմ կրկնում, ասու դրամասին խոսել եք ընդունված սահմանադրությունը, Սերժ Սարգսյանը կառուցված պիջակը, որ ինքեր համար կառուցել է, որ 20-30 տարի հետո ղեկավարի, կառուցված այնպես սահմանադրությունը, որ ամեն ինչը կենտրոնացված է մի մարդու ձեռքում, վարչապետի ձեռքում. Դրա համար հարցերը տալիս ես միայն ու միայն Նիկոլ Փաշինյանին, ցավոք սրտի, ոչ ԱԳՆ-ն, ոչ մնացած բոլոր պարլամենտը հնարավորություն չունեն և լծակներ չունեն այդ հարցերը բարձրացնեն, և իրանք համաձայն են այս դերի հետ։ Դրա համար ինձ պատասխան նորից չունեն, Հայաստանը պիտի պատասխանի իհարկե, որ չի կարելի, Թուրքիա եմ գնում է կոնֆերանս այս օրերը գնում Արևմտյան Հայաստանի հետ կապված եւ այլ, իրանք իրանք նարատիվները առաջ են տանում, այդ նարատիվները դառնալով են քաղաքականություն, քաղաքականություն դիվանագիտություն, վերջում Հայաստանը կորցնում ես։ Եթե իրենց ավտոյով Սյունիք մտնելու, ավտոյով մտնել կամ տանկով մտնել, երկրորդական է, իրանք մտնում են։ Այո, իրենք մտնում են։ Իրանք մտնում են։ Իսկ դու լռում ես, դու թողնում ես, դու ոչ մի բան չես անում, դրա համար ինչու է հայկական պետությունը, հայկական դիվանագիտությունը, բարձր ռազմաքաղաքական ղեկավարությունը թույլ տալիս մանկայելերը, այդ հարցերը միայն ու միայն ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանը, ինձ համար դա շատ ցավալի է, երբ պետության ողջ ինստիտուտները պարալիզացված վիճակում, ժողովուրդը քանդված վիճակում, կախված ես մի մարդուց, որը չի ուզում լուծումներ տա, որը պատրաստ չի լուծումներ տա, չի ուզում քայլեր անել, որոշումներ ընդունել, դա շատ վտանգավոր է, շատ վտանգավոր է, մանավանդ որ պատերազմը շարունակվում է, ես չգիտեմ ոնց կարելի է այդ հարցը բարձրացնել, որովհետև նորից եմ կրկնում, սահմանադրական դաշտում մենք լուծումներ չունենք, արդյոք հնարավոր է հասարակական դաշտում այդ հարցը ձևավորել, հասարակական լծակներ ստեղծել Նիկոլ Փաշինյանի վրա, որովհետև քաղաքական, պետական լծակներ դու չունես, ազդել Նիկոլ Փաշինյանի վրա, մնում է համահայկական ազգային լծակներ ստեղծել, որը հնարավորություն կտալ Նիկոլ Փաշինյանին ուշքի բերել, որ ինքը հասկանա, որ չի կարելի այդպես։ Երևի թե ճիշտ եք, այդ զուգահեռ ասեմ պարզապես, որ այդ Արևմտյան Ադրբեջանի համայնքը դա դե իրենց պետական ստրուկտուրա է, պետությունն է ստեղծել, Բայրամովն էլ ամեն հարթակներում ասում է, որ մենք բոլոր պայմանները ստեղծել ենք, որպեսզի Ղարաբաղի հայ բնակիչները ապրեն Ադրբեջանի տարածքում, այսինքն մենք իրենց հրավիրում ենք, իրենք չեն գալիս, բայց մենք էլ պետք է իրավունք ունենանք գնալու, ինչու այստեղ էլ մենք ոչինչ, ոչ ոք չի ասում, Հայաստանը չի պատասխանում, և ընդհանրապես այդ հարցն էլ էի ուզում ձեզ հետ քննարկել, Արցախը խոսում էին այն մասին, պետք է վտարանդի կառավարություն այստեղ գործի, պետք է իր ներկայացուցչությունը ունենա, ընդհանրապես Արցախը հայության ձայնը համալիր, միասնական, ինչ որ մի տեղ, պետք է ինչ որ մեկը, պետք է ներկայացնի Արցախայության իրավունքները, կարծիքները, հայտարարությունները, Բայրամը ամեն տեղ ասում է, մենք պատրաստ ենք խնդրեմ, եւ ոչ ոք չի պատասխանում, ասում դու ի՞նչ ես պատրաստ։ Ինչու՞ չի պատասխանում, ինչ հետ 2-3 անգամ խոսել եք, ինձ համար պատասխան չունեմ, ինչու՞ չի պատասխանում հայկական դիվանագիտությունը։ Արդեն որերորդ հարցն ենք մենք իրար հետ նայում, եւ էլի նույն հարցն է, ինչու՞ չի պատասխանում։ Այդ նույն հարցի ճամը ուղղությունները, վարիացիաները, բայց մի հարցի պատասխան, այդ բոլորը տարբեր պրոցեսներ են, բայց հիմնական պրոցեսը միատասուկ պրոցեսներ են գնում։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի, ստեղ մեծ խնդրեմ կա գայանը, լուծում տալու համար դու առաջինը պիտի գնահատական տաս, 30 տարի հետ սովետական Հայաստանը կայացել է, պայքարել է Արցախի հարցի շուրջ, Արցախի հարցը եղել են կորիզային հարցը, որի շուրջ կառուցված է բոլոր պետական մարմինները, քաղաքականությունը, ռազմավարությունը եւ այլ եւ այլ, հիմա դու Արցախը կորցրել ես, Արցախը ընկել է, եւ դու առաջինը որպես ժողովուրդ եւ որպես պետություն պիտի գնահատական տաս, ինչ է տեղի ունեցել, պիտի գնահատական տաս, սկի որ հայտարես, որ Արցախը կորցրել ես, եւ ի վերջո ասես ինչ է տեղի ունեցել, մինչեւ դու գնահատական չես տալիս, ինչու ես ասել ես որը, որպես ժողովուրդ, որպես պետություն, դու չես ունենանում հնարավորություն ձևավորես ապագայի հարցերը, դու անցածի 30 տարվա պիտի գնահատական տաս, ինչու ես կորցրել, եւ համաձայնվես, որ այսօր դու կորցրել ես, որ ստանաս հնարավորություն, հարցնես, բայց այստեղից ո՞նց են դուրս գալիս,
Մինչև դու չես համաձայնվում, մինչև դու գնահատական չես տալիս, պատասխանել ոնց պիտի ձևորես Արցախի հարցը, երբ դու կորցրել ես Արցախը, դառնում է անիմաստ։ Բայց օրերը ամսները գնում են, մենք դա չենք անում։ Չենք անում, նույն պրոբլեմը։ Դա տարալուծվելու է այդ խնդիրը։ Չի լուծ տարալուծվելու, որովհետև նորից եմ կրկնում, այդ հարցը հիմնական հարցերից է Հայաստանի հետ սովետական Հայաստանի համար։ Այդ հարցը եթե չլուծես, չփակես, պայթելու է։ Իրավունք չունես չլուծես։ Կամ բողբոքվելու է, երբ քեզ ուրիշ ճանապարհ դու մեռնելու ես։ Որովհետև այդ բանը վիրավոր ես, չէ՞, վիրավորանք է դու կորցրել ես։ Եթե այդ վիրավորանք չկապես, չփակես, վերջը հասկանալի է ոնց ալինելու։ Դրա համար այստեղ էս պրոբլեմն է գալիս։ Եթե դու հասկանաս, որ Արցախի հարցը, Արցախի տարածքի հարց փակվել է, ինչ ես անում Արցախի հարցի հետ Հայաստանի Հանրապետության, այստեղ դու կարող ես գտնես արդեն մի քանի լուծում, ոնց ես ձևավորում, արդյոք դու Արցախի Հանրապետության հարցը թողնում ես միջազգային ասպարեզում, չես թողնում որպես ժողովուրդ, թե Արցախի Հանրապետության հարցը դառնում է Հայաստանի Հանրապետության հարց, դու ուղղակի Արցախի Հանրապետությունը իր լիազորությունները, պարտականությունները հանձնում է Հայաստանի Հանրապետության պարլամենտի, և այսում այսօրվանից իմ շահերը, իմ ձայնը կներկայացնի Հայաստանի Հանրապետության պարլամենտը և Հայաստանի Հանրապետությունը։ Կամ գնում ես այն ճանապարհով, որ դուք ասում եք, կառուցում ես պետություն, վտարանդի, ինչ-որ մի բան ասում ես։ Մի բան ուրիշ ճանապարհներով ես գնում, բայց դա վտանգավոր ճանապարհներ են, իմ կարծիքով ճիշտ կլինես առաջի ճանապարհով գնաս, որովհետև Արցախյան շարժումը սկսվել է միասնության միացում կարգախոսով, և մենք հրճակագրի մեջ դա Հայաստանի Հանրապետության հրճակագրի մեջ ձևավորել ենք միացումը, որտեղի է ունեցել, իմ կարծիքով ճիշտ կլինի հետագա միացման հետ գաղափարը։ Եթե մենք չենք կարողացել հասնել միացումի Արցախի տարածքի հետ, Արցախի հարց, Արցախի հայությունը, բայց փաստորեն միացել է Հայաստանի Հանրապետության հետ, Արցախի հայությունը միացած է հիմա Հայաստանի Հանրապետության հետ, և ուղղակի պետք է այդ միացումը ձևավորել Հայաստանի Հանրապետության տարածքում և բոլոր լիազորությունները և իրավունքները Հայաստանի Արցախի Հանրապետության տեղափոխել Հայաստանի Հանրապետության մարմինների մեջ։ Դա ավելի հեշտ կլինի ձևավորել, քան թե շատ… Արցախը բուն Արցախը իրատարածքով… Արցախը դու հնարավորություն իրավունք ունես խոսել Արցախի մասին, երբ ունենաս ռազմական ուժեր, որը պատրաստ են լուծել Արցախի պրոբլեմը և հայկական պրոբլեմը։ Մեզ քեզ հիմա 2020 թվականից պարզ դարս են տվել, որ հարցերը քաղաքական տարածաշրջանային ոլորտում, մեր տարածաշրջանում լուծում են միայն ու միայն ուժով։ Եթե դու այդ ուժը չունես, դու կարող ես այդ հարցը պահես ձերքի տակ, բայց լուծումները լինում են միայն ուժային։ Այն ինչ արել է Ադրբեջանը 30 տարի պատրաստվել է և հաղթել է, մինչև դու ուրիշ պրոբլեմ… Օթերի մեջ ես եղել։ Չէ, դու օլիգարխիկ համակարգ ես կորցրել, հարուստներ ես ունեցել, և այլ, և այլ, գնացել ես ուրիշ ճանապարհներով։ Դրա համար դու Արցախի ապագայի հարցը կարող ես դնես, եթե կարողանաս գնահատական տաս անցած 30 տարվա Արցախի հարցին ինչու այսպես տեղի ունեցել, և վերջո այդ հայ ժողովրդի համար մեծ սուք է, որ մենք կորցրել ենք Արցախը, իմ կարծիքով դա պետական մակարդակի վրա պիտի նշվի, ինչու հայկական իշխանությունները, Հայաստանի Հանրապետության իշխանությունները դա չեն ուզում անել, դա նույն ձևի կգակ այն հարցի շուրջ, որը եկել եք, այդ հարցերը պիտի ուղղվի իմ կարծիքով ցավոք սրտի միայն ու միայն մի մարդու, վարչապետին։ Բարի, եւ վերջին հարցը մենք կղզիում չենք, աշխարհը փոթորկում է, դուք էլ մի քանի անգամ անդրադարձաք այդ իսրայելա-պաղեստինյան պատերազմին, Ադրբեջանը Իսրայելին էր պաշտպանում, հետո ինչ եղավ, եւ ընդհանրապես ինչ զարգացումներ եք դուք, էլ եմ ասում, իհարկե չի կարելի ասել կանխատեսում, ձեզ համար ինչպես եք պատկերացնում, ինչ զարգացումներ կլինեն, սկսենք Ադրբեջանը եւ Թուրքիան, Թուրքիան պաղեստիններ պաշտպանում, Ադրբեջանը իսրայելցիներ, չէ, արդեն Իսրայել չի, արդեն փոխել է Ադրբեջանը, ասում եմ, փոխեց, հա, փոխել, իրանք չկունեն եւ կարողանում են աշխատել, փոխել ճամբարները, այդ հայկական դիվանագիտությունն է, Իսրայել Ադրբեջան փոխհարաբերություն եւ այլ, այդ մի հատ դիվանագիտությունն է, որը
ամկայուն, կենց կայուն, վեկտորներ ապահում աշխարում, տենց չկա դրաման, Ադրբեջանը նորմալ աշխատում է, եվ կշահանակ է աշխատել, այդեղ պրոբլեմ չկա։ Իսկ իսրայելական պաղեստինյան պատերազմը դա երկար պատերազմ կլինի երևի, եւ այստեղ մի քիչ ինձ փակուղու նման է, որովհետեւ իսրայելական պաշտպանության ուժերը ի վիճակի չեն այսօր, որքի գազայի պրոբլեմը լուծելու համար դա շատ թանկ կլինի, իրենք շատ մեծ կորուստներ կունենան։ Դրա համար Միացյալ Նահանգները փորձում են իսրայելին կասեցնել, կանգնեցնել մի քիչ, որ չսկսեն լայնածավալ ռազմական գործողությունները գազայում, դա բավականին դժվար կլինի, եւ բոլորը զգուշացրել են, եւ Միացյալ Նահանգները եւ Իրանը, որ այդ ճանապարհով գնալով դու կարող ես լոկալ պատերազմի հասնել տարածաշրջանային կամ համաշխարհային պատերազմի։ Դրա համար այդ բոլոր վտանգները մնում են, եւ Իրանը եւ մնացած արաբական երկրները ասել են, որ իրանք պատրաստ են տարածաշրջանային պատերազմի, եթե այդ ճանապարհով գնան։ Եվ հիմա Միացյալ Նահանգները, արևմուտքը, Չինաստանը նաեւ եւ Իրանը, պարադոքսալ է ստացվում, որ և Միացյալ Նահանգները, և Չինաստանը, և Իրանը միասին փորձում են զսպեն Իսրայելին, որ ինքը չանցնի լայնածավալ ռազմական գործողությունների։ Իրանք ճակետներում դաշնակից են դարձել, որտեղ հասկանում են, որ էսկալացիան կարող է պայթեցնել մերձավոր արևելքը և աշխարհը։ Ռուսաստանը և Պաղեստինան կողմնակից են, և որ պատերազմը լայնածավալ դառնա, ուրիշ մոտեցումներ է, հա։ Դրա համար այսօր կայուն ասել ինչ է տեղի ունենալու, բավականին դժվար է, որովհետև իսրայելական հասարակությունը սպասում է հարձակման։ Եթե Իսրայելը չի գնում ռազմական գործողություններից և չի ջախջախում Խամասը, ինքը հետաձգում է Խամասի պրոբլեմը։ Այդ քաղաքականությունն է, որը Իսրայելը վարում էր 20 տարի մոտորվապես վերահսկողության տակ պահել Համասի պրոբլեմը, բայց չկարողանալով լուծել այդ պրոբլեմը։ Հիմա դրան հետևանքը եղավ այս մեծ պատերազմը, և Իսրայելը հասկացած, որ այդ ռազմավարությունը չի աշխատում, բայց ուրիշ ռազմավարություն չունի։ Ջախջախել Խամասը չի ստացվելու շատ շուտ, և դա այնտեղ նորից են կրկնում ռազմական ոլորտում բավականին լուրջ պրոբլեմներ կա, ոնց է Իսրայելը դա ուտելու Գազայում։ Ինքը ի վերջո կարող է լուծել այդ պրոբլեմը, բայց այդ կարող է Փյուրոսի հաղթանակ լինի, և Իսրայելի բանակը դրա հետևանքներով կլինի այն վիճակում, որ ինքը պատրաստ չլիներ ուրիշ ավելի մեծ սպառնալիքների, Խեզբոլայի, Իրանի, Իսրայելը մի 10-15 տարի չունենալու այնքան սպառազինություն, այնքան պատրաստված ռազմական ուժը, որ կարողանա ավելի մեծ և ավելի լուրջ ռազմական սպառնալիքների չեզոքացնել։ Դրա համար Իսրայելը ինչ-որ վիլկայի մեջ է մտել, երկու լուծումներն իր համար կործանիչ են։ Մտնել Գազա, դու կարող ես ամեն ինչ կորցնել, չմտնել Գազա, նույն ձևի կարող ես կորցնել։ Մտնես Գազա, Միացյալ Նահանգները ոլորտը ասում են՝ մի մտեր, այդ մեծ խնդիրը։ Արցախյան լուծումը այնտեղ անհնար է։ Արցախյան լուծումը և Արցախի հայությունը հանվել է Արցախից և բոլոր կողմերի համար, բացի հայ ժողովրդից, դա ընդունելի լուծում է եղել ցավոք սրտի, այդ հայկական դիվանագիտության հետևանքներ, երբ բոլորը կոդեմ են եղել։ Գազայում դա չի աշխատում, որովհետև ոչ մի արաբական երկիր պատրաստ չի եղել Գազայի 2 միլիոն մարդը, 2-3 միլիոն մարդը ընդունել իրենց տարածքում, չեն ուզում, և Եգիպտոսը և նասածները դեմ են լուծումների։ Դրա համար Իսրայելը գնա ցեղասպանության, 2 միլիոն մարդ կոտորի, դա անընդունելի է, իրան չեն թողնելու, և Իսրայելը պիտի պաշտպանի ռազմական օրենքները, պատերազմի օրենքները, դրա մասին արդեն պարզացվում են, որ այդ պահը, երբ Իսրայելը կարող էր ռազմական ուժով լուծել, ինքը կորցրել է, այնքան գնա, այնքան դժվարանելու է։ Դրա համար շատ անկայուն վիճակ է տարածաշրջանում, մերձավոր արևելքում, և այդ բոլոր պրոցեսները կապված են Հարավային Կովկասի հետ, որտեղ այդտեղ մեծ մտամտություն ունի Թուրքիան և Իրանը, Թուրքիա, Ադրբեջանը և Իրանը, իրանք միջամտած են, Ռուսաստանն է միջամտած, փաստորեն են ուժային կենտրոնները, որը ձևաչափ են ձևավորել, երեք գումարած երեք Հարավային Կովկասում, հիմա բոլորը աշխատում են նաև Գազայում։ Հայկական պրոբլեմները, Արցախի պրոբլեմը և Գազայի պրոբլեմը մերձավոր արևելքին շահկապված են դարձել։ Ես միշտ ասում էի, որ Հայաստանը դա մերձավոր արևելքի մասն է, բայց ես մտածում էի հույս ունելի խաղաղության, զարգացման ճանապարհների վրա, բայց փաստորեն ստացվում է, որ պատերազմական տրամաբանության մեջ, պատերազմի մեջ Հայաստանը և մերձավոր արևելքը նույն իրականությունն է։ Եվ դա շատ վտանգավոր է հայկական Հայաստանի համար, մանամատ այդ վիճակում դու իրավունք չունես այն դիվանագիտության,
այն անգրագետ քայլերին, որ դու այսօր անում ես, հակասող քայլերին, որ անում ես անկայուն քայլերի։ Դες այդ անկայությունը, որը կարելի ասել հասկանալի է փոքր հարավային Կովկասում, հիմա տեղի ունենում Մերձավոր Արևելքի տարածաշրջանում գայեն։ Այդ լրիվ ուրիշ սպառնալիքներ են, լրիվ ուրիշ մակարդակի սպառնալիքներ են, եւ հայկական իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը ի վերջո պիտի հասկանա, օրինակ այդ փոքր Հայաստան, Ադրբեջան, Վրաստան, Հարավային Կովկասում չեն արդեն իրանք մեծ Մերձավոր Արևելքում, որտեղ ոչ թե միայն Թուրքիան, Իրանն է, բայց կան ուրիշ խոշոր երկրներ, խոշոր ուժային կենտրոններ, Իսրայելն է, Սաուդյան Արաբիան է, Եգիպտոսն է, Միացյալ Նահանգներն է, Ֆրանսիան է, Չինաստանն է, խաղը փոխվել է, փոքր Հայաստան, փոքր Հարավային Կովկաս, փոքր պրոբլեմներ ժամանակը վերջացել է։ Մենք մտնում ենք լայնից մեծ պրոբլեմների, սպառնալիքների մեջ, և ես չեմ տեսնում հայկական իշխանությունների մեջ գիտակցում, որ ամեն ինչ փոխվել է, և դա շատ ու շատ վտանգավոր է ինձ համար, ես չգիտեմ այդ ոնց հասցնել հայկական իշխանությունների, որ ճոխությունը փոքր խնդիրների, փոքր տարածաշրջանային վերջացել են, չկա այդ պրոբլեմները։ Հայաստանը մեծ Մերձավոր Արևելքում է և մեծ սպառնալիքների առջև է, մեծ սպառնալիքների և մեծ հնարավորությունների։ Այստեղ ձեզ հարց կտանք, ասեն այ բոլոր սլակները դուք ուղում եք իշխանությունների, դա պարզ է, ուղում եք, որտեղ որ շուտ շուտ պատերազմի մասին են խոսում գային, պատերազմը տվարում է իշխանությունը եւ պետությունը։ Եվ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանն արդեն անթաքույց ասում է, ես չգիտեմ ինչու է Ռուսաստանը Հայաստանի ներքին հարցերին խառնվում, բայց ուզում է ամեն կերպ տապալած լինել Փաշինյանի, Փաշինյանին որպես վարչապետ Հայաստանի։ Ինչու՞ն է խնդիրը, թողնում ենք թող տապալի, Ռուսաստանը ուզում է տապալել, թող տապալի, ի՞նչն է խնդիրը։ Չեմ կարծում, որ Ռուսաստանը ուզում է Նիկոլ Փաշինյանի տապալել, այդ ուղղակի հրետորական, տեղեկվական դաշտում Ռուսաստանը, ի՞նչ է ցույց տալիս Ռուսաստանը։ Ռուսաստանը խաղում է տեղեկվական դաշտում, ես չեմ տեսնում, որ Ռուսաստանը հիրոք ուզում է Նիկոլ Փաշինյանին հարանցելնի։ Այդ խնդիր Ռուսաստանի կողմից ես չեմ տեսնում։ Նիկոլ Փաշինյանը ճակետներով հրաշալի կատարում է Ռուսաստանի քաղաքականությունը, իրականացնում է Ռուսաստանի քաղաքականությունը Հայաստանում, և հայտարարել է, որ ինքը չի պատրաստվում փոխել վեկտորը, ինչու պիտի Նիկոլ Փաշինյանը անել։ Բայց հարաբերական դաշտում աղմուկ բարձրացնել և այդ, դա տեղեկատվական պատերազմի մեթոդներից մեկն է, ուղղված Նիկոլ Փաշինյանի աջակցության։ Փաստորեն նման ձևով ձևավորելով, ես դեմ եմ Փաշինյանին, ինքը ասում է, դե նշանակում է, որ իրոք ինչ-որ բան տեղի չի։ Ուղղակի բավականին պրիմիտիվ տեղեկվական կամպանիա է, իմ կարծիքով, դրա համար չեմ ուզում դառնալ, որտեղ Ռուսաստանը կարողանում է տեղեկվական բարդ կամպանիաներ կազմակերպել, ինքը կազմակերպում է արի Եվրոպայում, կազմակերպում է Միացյալ Նահանգներում, և հրաշալի կարողանում են խազալ դաշտում։ Հայաստանի ձևը ինչ-որ շատ պրիմիտիվ ձևերով են աշխատում, և դա հետաքրքիր չի, այդ ամեն ինչ կարելի շատ շուտ կասեցնել, ասենք ճանապարհներ, լուծումներ, ասենք ռուսական լրատվական միջոցների փակումը Հայաստանում, դու այդ ամեն ինչ միանգամից 80%-ով այդ սպառնալիքները կասեցնում ես, բայց հայկական կողմը նման քայլերին չի գնում նորից։ Նորից գալիս եք այն պրոբլեմի, որի շուրջ մենք այսօր անդադ խոսում ենք, Հայաստանի կողմից չկան քայլեր, որը կկասեցնեն Ռուսաստանի ագրեսիվ քաղաքականությունը Հայաստանի դեմ և Հայաստանի տարածքի ներսում։ Այստեղ աշխատանքը գնում է հասարակության վրա, հանրության վրա։ Ես հասարակական, ես հիմա փորձագետ եմ, ես ուղղակի որպես գիտնական եմ, ես հնարավորություն ունեմ աշխատել հասարակության հետ, ձեզ հետ եմ խոսում, ասացների խոսում, ուրիշ լծակներ ազդելու վիճակի վրա ես չունեմ, ես կարող եմ ազդել իմ մոտեցումներով, իմ գնահատականներով։ Մենք այսպես ենք ազդում, Ռուսաստանն էլ այդ իրեն իր հաղորդումը, Ռուսաստանն ունի ռազմական գործողություններ, դիվանագիտական հնարավորություններ, տնտեսական, ֆինանսական և նաև տեղեկվական։ Այո, և տեղեկվականը կարելի է շատ հեշտ անել, դա էժան է, տեղեկվական չեզոքացները Հայաստանի քեզ այնքան մեծ վտանգ և սպառնալիք տնտեսական և այլ և այլ չի ստացնում, տեղեկական դաշտում աշխատել, տեղեկական ասպարեզում պատերազմ վարել, դա բավականին էժան գործիքներից մեկն է, դրա համար դուք կարող ես դրանից… Բայց պատերազմը վարում են հասարակության դեմ, չէ՞։ Իհարկե, պատերազմը վարվում է Հայաստանի հասարակության ժողովրդի դեմ, ոչ թե դաժե հասարակության, ողջ հայ ժողովրդի, որտեղ պրոցեսի մեջ մտած է նաև քո սփյուրքը, սփյուրքի միջոցով են քեզ խփում,
Այդ մաթիկով հա Ռուսաստանը բավականին պրոֆեսիոնալ, բայց պրիմիտիվ մեթոդներով աշխատում են կոդին։ Իդե Պոլդովան արգելափակել է Ռուսաստանի առաջին ալիքը, Ռասիա 24-ը, իսկ մեր Եվրոպան, ողջ Եվրոպան փակել է Ռուսաստանի բոլոր ալիքները, Արբանյակյան, Հայաստան։ Բայց մեր իշխանությունները չեն փակում։ Չեն փակում։ Խոստացել են, որ նայում են այդ հարցը, մի երկու շաբաթ առաջ, չգիտեմ, խոսել են դրա մասին, բայց քայլեր չեն անում եւ համոզված եմ չեն անելու։ Ցավոք սրտի ես շատ դուխոր ինձ համար, ես համոզված եմ, որ հայկական իշխանությունները որևէ քայլ, որը Հայաստանին դուրս է անում հայկական Ռուսաստանի ազդեցությունից տակից, չեն անելու մոտիկա ամիսները։ Շնորհակալ եմ այսօրվա զրույցին։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ։ Հիշեցնեմ, որ մենք զրույցում էինք Հրաչի Արզումանյանի հետ ռազմական և ազգային անվտանգության հարցերով փորձագետ, քաղաքագիտությունների դոկտոր։ Զրույցը վարում էր Գայանե Առաքելյանը։ Բարի ընթացք։